Հարգելի պատգամավորներ, այժմ մենք կքննարկենք հանրային ծառայության մասին օրենքում փոփոխություն։ Կրկին գրանցում, հարգելի գործընկերներ։ Գրանցվել է 51 պատգամավոր, քվորում կրկին չկա, խնդրեմ քարտերը հանեք նորից տեղադրեք, էլի հարգելի պատգամավորներ։ Այո, հանեք քարտը նորից տեղադրեք։ Գրանցում։ Չէ, տենց հաշվելով չիլնում, համակարգը պետքա քվեարկություն ունենք, բան ունենք։ Պարոն Խաչատրյան, հանեք տեղադրեք, խնդրում նորից։ Կարող ենք արդեն անել չէ՞։ Գրանցում, հարգելի գործընկերներ։ Գրանցվել է 54 պատգամավոր, քվորում ունենք, հարգելի գործընկերներ, 55, կարող ենք շարունակել,